Բարի առավոտ, արտնացեք արդյունավետ, իսկ այսօր եւս մեկ անգամ արդեն 26 տարի արտնացեք անկախ եւ ազատ Հայաստանում։ Այո, այսօր սեպտեմբերի 21-ն է Հայաստանի Հանրապետության անկախության օրը, այսօր բոլորս միասին տոնելու ենք այս տոնը, երեկոյան կարծում եմ կլինեն համերգներ, բոլորս միասին կուրախանանք եւ նաեւ վատ կոմեր ունի, որովհետեւ կլինեն խցանումներ կարծում երեկոյան։ Ճիշտ հակառակը, այսօր վաղ առավոտյանից նրանք ովքեր այո առասարակ սիրում են վարել մեքենան եւ հիշել այն ժամանակները, երբ Երևանում կարելի էր երթևեկել առանց որոշի խցանումների, այսօր այդ օրն է։ Առավոտյան արթնացեք եւ ուղևորվեք ինչ որ միտեղ, այսօր ոչ աշխատանքային տոնական օր է։ 1991 թվականի սեպտեմբերի 21-ին հայ ժողովուրդը քվեարկեց հանուն Հայաստանի անկախ ապագայի։ Այդ նույն օրն էլ Հայաստանի Գերագույն Խորհուրդը որոշում ընդունեց ԽՍՀՄ-ից անկախանալու եւ անկախ պետություն ստեղծելու մասին։ 1991 թվականի սեպտեմբերի 23-ին Հայաստանի Գերագույն Խորհուրդը հռչակեց Հայաստանի անկախությունը։ Մենք 26 տարի է ինչ անկախ ենք, կարծում եմ դեռևս, հա, մարդկային տարիքի, ուրեմն համատական չափանիշներով վերցնել, բավական երիտասարդ պետություն ենք անկախ եւ այն ժամանակն է, երբ մենք պետք է ցույց տանք ոչ միայն մեր բռունցքը, ուժը, այլ նաեւ մեր արդեն ինտելեկտուալ կարողությունները, քանի որ կանգնած ենք մեծ աշխարհին նոր կյանք դուրս գալու նախաշեմին։ Ասեմ, որ ես եւ անկախությունը համարյա նույն տարիքն ունենք իմիջիալից։ Մնում է լինես այնպես անկախ, ինչպես մեր երկիրը։ Եվ եթե նկատել եք բոլորովին այսպես պատահական սկզբունքով, այո, ես որոշեցի այսօր լինել ամբողջությամբ կարմիր, Լիլիթը դեղին, եւ բնականաբար Արտուրը, որը կգա կժամանակից հետո արդեն մեր տաղավար, կլինի այսօր կապույտ, ուրեմն համապատասխանաբար համազգեստով։ Եվ մենք այսօր երեքս խորհրդանշենք մեր երագույնի գույները, կարմին, կապույտ, նարնջագույն կամ դեղին, ինչպես շատերն են ասում։ Ինչևէ, եւս մեկ անգամ թույլ տվեք շնորհավորեմ բոլորին այսօրվա կապակցությամբ, եւ բնականաբար լավ կլինի առաջին խորհուրդը մեր այսօրվա, լավ կլինի, որ ձեր մտած սերնդին եւս մեկ անգամ բացատրեք, ներկայացնեք անդրադառնաք պատմությանը, իրադարձությունների, որպեսզի նրանք նույնպես տեղեկացված լինեն, թե ինչ արժեք է վճարել հայ ժողովուրդը, որպեսզի լինի ազատ եւ անկախ։ Ես ուզում եի անկեղծանայի ու ասել, թե ինչու եմ այսօր դեղին հակել, երբ ես արթնացա շատ վաղ առավոտ էի արթնացել ու արևը դեռ չէր հասցրել լավ դուրս գալ, ինձ թվաց անպամած, ասցի լավ, այսօրվա արևը կլինեմ ես, ու որոշեցի դեղին հակնել, որպեսի բալանսի բերեմ, բայց հետո արևը դուրս եկավ, բայց ես արդեն հակնվել էի։ Դե ինչ, այսպես եկեք դիտենք ով ազդ, որից հետո կանրադառնանք օրվա լրացուցիչին, համեցեք։ Լավ, շարունակենք եթերը, ներկայացնեմ մեր հյուրին եւ ասեմ ինչի մասին ենք այսօր զրուցելու։ Մեզ հյուրն կարելի Գևորգ Խաչատրյանը, հայրենական ավիաընկերությունի հոգտնորեն։ Այո, հոգտնորեն է, բարի լույս ձեզ, ինչպես եք։ Բարի լույս։ Բարի առավոտ։ Ստացվում է այնպես, որ շատ մարդիկ մինչև այսօր դեռևս վախում են որևէ մի երկիր ուղևորվել, հա, նստել ինքնաթիռ, չնայած բազմիցս նշում եմ, որ ինքնաթիռը երբ ամենաանվտանգ տանկ փոխադրամիջոցներից մեկն է, բայց այնուամենայնիվ, երբ որ Աստված մի առած տեղն ունեմ, որ ցե մի ողբերգություն, հա, կապած ուրեմն ինքնաթիռների հետ, ապա այդ աղմուկը միանգամից ողջ աշխարհ այսպես վերցնում է, կլանում է եւ էլ ավելի է թեժացնում։ Հիմա այսօր խոսել ենք մի ծրագրի մասին, որը իրականացնում է այս ավիաընկերությունը, եւ հասկանանք, թե ինչին է միտված այդ ծրագիրը։ Ես մեկ անգամ բարի լույս կուզենայի, այ դուք նկարագրեիք ինչ ծրագրի մասին է խոսքը գնում եւ ինչ է ստացվելու արդյունքում։ Բարև ձեզ, նախ շնորհակալություն հրավերի համար։ Սկսենք նրանից, որ երբ որ ավիաընկերությունը առաջին հերթին փորձում էր նո ամառվա սեզոնին փորձում էինք հասկանալ դպրոցականների, երեխաների համար ինչ ծրագիր կարող ենք իրագործել, շատ ենք այդ ուղղությամբ աշխատել, եւ երբ այդպես բազմաթիվ քննարկումների արդյունքում որոշեցինք, որ ավելի լավ է անցկացնել բաց դաս հենց ավիաընկերության արտոնյավենկերության ուտանավում, ճիշտ ասած չէինք մտածում, որ միգուցե արձագանքը կլինի այնպես, ինչպեսին մենք էինք սպասում, որովհետև մենք ընդամենը 30 տեղի համար էինք հայտարարել բաց դասը, եւ վստահ ենք, որ գոնե 30 հոգի հաստատ ցանկանա, հա, գոնե գտնվել օթանավում, բայց մենք մեկ օրում մոտավորապես 1500-ից ավելի հայտ ստացանք,
մենք շեմը դրել ենք 12-ից 15 տարեկան երեխաների, քանի որ դա գոնե այն տարիքի երեխաներն են, ովքեր գիտակցում են ավելի շատ, հետագայում նաև կարողանան մասնագիտական որևէ կողմնորոշում ունենալ, եւ երկրորդը որպեսզի օթանավին որևէ վնասի հասցնեն, որովհետեւ եթե 7 տարեկան երեխաների միա 30 վերածային կոնստրուկտորը չէ հերթական բոյին։ Եվ այս հարցում մեզ շատ օգնեց քաղաքացիական ավիացիան եւ ծովարտության անվտանգությունը, ով հանձնարար որպեսզի երեխաների անվտանգությունը ապահովի հենց օթանավակայանի տարածքում, որտեղ ինքնետ էլ հասկանում եք օթանավի տարածքում օթանավի գտնվելը ենթադրում է նաեւ այլ ավիաընկերությունների օթանավերի վայրեջք եւ թռիչք, հետեւաբար այս ամբողջ միջոցառումը նաեւ անվտանգության կոնկրետ միջոցառումներ էր ենթադրում։ Ինչ է այն իրենից նպատակը նախ միջոցառման, ինչու որոշեցինք բաց դաս անցկացնել, առաջինը որ շատ այսօր կադրերի խնդիրը հա մեր ավիացիայում, այսինքն մենք եթե վերցնենք այսօր հայ օթաչուները կամ բորտ ուղեկցորդները, հայկական ավիացիան այնպես հարուստ չի, հայկական ավիաընկերությունները ու կադրերը մեզ մոտ ռեալ խնդիր են, հետևաբար դիպրոցական տարիքից գոնե ավիացիայի նկատմամբ սեր արտնացնել ու ավելի մոտիկից շփվել օթանավի, օթաչուի ու բորտ ուղեկցորդի հետ, դա արդեն իսկ վստահ կարող ենք ասել, որ գոնե երեխաների մեծ մասի երազանքն է եղել, ու այն հարցերը, որոնք տալիս էին օթաչուներին ու բորտ ուղեկցորդներին, դրա մասին էին վկայում, դա առաջին նպատակը։ Երկրորդը, շատ են լինում օթանավում, եթե ինքներդ էլ բազմաթիվ անգամ թռչել եք, կտեսնեք երեխաները ծնողների հետ վախված կամ լացում են ամբողջ թռիչքի ժամանակ, ժամանակ երեխաները երեխաներն այդ ծնողների դրամ երեխաները, այսինքն թռիչքի ընթացքում հնարավոր է նաև անհանգստություններ պատճառեն իրենց ծնողներին, անդադ լացեն, որտեղ դա նրանց է գալիս առաջին հերթին, որ չեն պատկերացնում թե ինչի մասին ընդհանրապես խոսքը կամ որտեղ են իրենք գտնվում։ Այստեղ է որ մենք անվտանգության միջոցառումներ ենք իրականացնում երեխաների հետ, դասեր օթանավում, 3 դասի մասին է խոսքը, առաջինը ինչպես պատրաստվել վայրեջքին եւ թռիչքին, կապել ամրագոտիները, բացել պատուանները, ուղղել նստարանի թիկնակը մեջքը, հա, այսինքն այս միջոցառումները իրականացնել։ Երկրորդը, ինչպես գտնել տեղը օթանավում արագ, երեխաները իրենց զգում էին բորտ ուղեկցորդների դերում, այսինքն իրենք էին դիմավորում ուղևորներին, այս դեպքում չակերտավոր ուղևորներին, եւ նստեցնում իրենց տեղերում։ Եվ երրորդը, առաջին նախապատրաստական աշխատանքները, երբ որ բորտ ուղեկցորդները բացատրում են, թե վայրեջքի վթարի պատճառում, իհարկե աստված օջան, եթե այդպեսի բան լինի, ինչ միջոցառումներ պետք է կիրառեն։ Այսինքն մենք ուղղակի, որպեսզի հետաքրքրություն լիներ նաև այս ամենի մեջ, որպեսզի այդքան ձանձրալի իրենց համար չուներ, մենք ամենը արել ենք խաղերի տեսքով, բաժանել ենք խմբերի երեխաներին ու այն հետաքրքիր է այդ 12-ից 15 տարեկան երեխաներին, ինչ հիմունքներով եք ընտրել, որովհետև բազմաթիվ երեխաներ էին ուզում մասնակցել։ Հա, ես մենք հիմունքներ, տեսեք, 12-ից 15 տարեկան մենք իսկ սկզբանե հայտարարեցինք 30 աշակերտի համար, բայց քանի որ հիմա հայտերը ավելին են, մենք արդեն իսկ որոշել ենք, որ միջոցառումը լինելու է շարունակական, այսինքն մենք չենք սահմանափակվել ընդամենը 1 բաց դասով, հաջորդ բաց դասը արդեն կլինի հաջորդ շաբաթ, եւ այս կրիտերիան մեջ մտնող երեխաները 12-ից 15 այս պահին ինչքան հայտ ունենք, դեռևս նոր մրցույթ չենք հայտարարի, հազար մոտավորապես 1000-ից ավելի երեխաներ են, կսպառենք ցանկը, շատ արագ կփորձենք այդ ամենը անել, որից հետո ևս մեկ անգամ։ Իսկ նախատեսում եք սա անել ավելի տարիքով հասուն երիտասարդների համար կամ մարդկանց, ովքեր շատ են եղել իրականում նման նաև առաջարկներ, որովհետև Facebook-ում գիտեք մեզ մոտ մի քիչ ոնց է, եթե նշում եք 12-ից 15, գրում են կլինի 11, կլինի 10 կամ կլինի 17, դե ասում ես լավ կլինի, բայց հետագայում ավելի մասնագիտական ասա ձեր դեպքում, եթե 17 տարեկան, 18 տարեկան, դա արդեն պատրաստի բորտ ուղեկցորդներ են, որոնք ավելի շատ մասնագիտական կոնկրետ ու պետք է դասընթացներ անցնեն, որը ի դեպ մեզ մոտ Հայաստանում կարող են անցնել հանգիստ։ Ես ճիշտ եմ հասկանում, որ սա նաև հնարավորություն է տալի առասակ ինքնաթիռը տեսնել, հա, ինչը իրենց ներկայացնում, նաև երեխաներին կամ երեխաներին կարելի ասել, մանուկներին, չէ, ովքեր առասարակ երբևիցե չեն նստել կամ հնարավոր է դեռևս չնստեն ինքնաթիռ, եւ հավելեմ հարցս այսպեսի մի գաղափարով, գիտենք, որ զարգացած երկրներում հոգեբանական թերապիայի շրջանակներում նման
հա, դասընթացներ հաճախ են իրականացնում, այսինքն այդ թվում նաև մարդկանց, ովքեր ձեռք են բերել ինչ-ինչ ֆոբիաներ եւ վախում են ինքնաթիռ նստել, տարեց մարդկանց, հա, բերում են հատուկ, հա, ոչ միայն ներկայացում են, այլ նաև իմիտացիաներ են իրականացնում որևիցե մի չվերթի, որպեսզի նրանք ադապտացվեն եւ ձերբազատվեն այս ֆոբիաներից։ Հնարավոր է այս ծրագիրը, քանի որ ես հասկացա, դուք արագ եք կողնորոշվում, ըստ պահանջարկի կարող եք ադապտացվել, այ ինչպես Լիլիթը նաև նշեց, ունենա զարգացումներ տարբեր ուղղություններով, թե ասենք իմիտացիա որոշել եք սահմանվել այ այդ սերը սերմանելու գաղափարը, իմիտացիա անել, իմիտացիա, այսինքն փորձական թռիչքներ իրականացնելը մի փոքր մեր դեպքում այսքան հնարավորություն պետք է լինի, բայց կարող եմ ուղղակի որպես միտք հնչեցնել, թե ինչ կարելի անել այդ դեպքում։ Գյումրիում արդեն վաղուց գործում է ավիաուսումնական, այսինքն կա օթանավ իլյումինատոր, որտեղ վախով, այսինքն այն մարդիկ, ովքեր ֆոբիա ունեն թռիչքներից, օթում, հա, կարող են գնալ, մի փոքր դժվար կլինի ճանապարհը, բայց վստահեցնում եմ, որ այն բոլոր վախերը ու այն հաճույքը, որ թռիչքի ժամանակ դու քեզ զգում ես, ինչպես օթանավ հրամանատարը օթանավի խցիկում, հա, եւ ինքդ փորձում ես կառավարել թռիչքը այս միջոցներով, հնարավոր է միանշանակ, եւ այն մարդիկ ուղղակի, քան որ դա մեր կոնկրետ ավիաընկերության ենթակայության տակ չի, դա մեզ չի պատկանում, հետեւաբար մենք դրանով չենք կարող զբաղվել, բայց որպես ձեր թեմայի զարգացում կարելի է կան տեղեր, որտեղ կարելի է այդ վախը հաղթահարել։ Ինչ վերաբերում է երեխաներին ընտրելու հարցում, որ ընդհանրապես չեն թռչել կամ օթանավ չեն նստել, մենք այս պայդրությամբ միայն դեռևս առաջնահերթության սկզբունքով վերցնում ենք այն երեխաներին, ովքեր օթանավ ընդհանրապես չեն նստել։ Այսինքն մենք վերցնում ենք բոլորից անձնագրերը, քանի որ դա անվտանգության միջոցառումը զնգումից օթանավականի կողմից, առանց անձնագրի չեն թողի մտնել ներս, եւ եթե այնտեղ չկա օտար երկրյա որևէ երկրի վիզա, մուտքի վիզա, հետեւաբար այս սկզբունքով փորձում ենք տարանջատել, հա, հավանականություն ունեցան, որ նրանք երբևէ օթանավ չեն նստել, ու փորձում ենք առաջին անգամ մենք ցույց տալ իրենց օթանավը, ինչ իրենց ներկա։ Իսկ արդյոք նպատակներից մեկը ոչ միայն իրազեկելն է ու գրավելը, այլ նաև այն, որ երեխաների մեջ սեր արտնանա ու նրանք միգուցե կրթությամբ զբաղվեն հենց այս բնագավառում։ Հա, ես սկզբանե իմ խոսքում նշեցի, իրականում մենք այսօր ունենք կադրերի պահանջարկ։ Ունենք։ Քանի որ երբ որ բացվեց մեր ավիաընկերությունը, հավատացեք, օթաչուների ու բորտուգեցորների խնդիրը շատ սուր էր դրված։ Մենք այսօր օթաչուներ կա, որ պարզապես առանց աշխատանքի են, այսինքն առանց աշխատանքի են օթաչուներ, ոչ, օթաչուները կվալիֆիկացված են, օթաչուները աշխատանք ունեն, բայց օթաչուները մեծ մասը չեն աշխատում Հայաստանում։ Քանի որ փորձը ցույց տվեց, որ ժամանակի ընթացքում ավիաընկերությունների ճակատագրերը մեզ մոտ մի փոքր այլ կերպ դասավորվեցին, հետևաբար օթաչուները ավելի շատ դրսում էին փնտրում աշխատանք եւ դրսում են աշխատ։ Կոնկրետ մեր օթաչուները կան օթաչուներ, որոնք հայ են ազգությամբ ու այստեղ են աշխատել, եկել են Թայլանդից, Ղազախստանից, որտեղից եք ուզում, Աֆրիկայից, հա, կան տեղեր, որ անգամ չես պատկերացնի, որ միգուցե այստեղ հնարավոր է հայ օթաչու աշխատանք ունենա, բայց պատկերացեք, նման երկրներից այսօր օթաչուներ մենք ունենք, եւ շատ լավ օթաչուներ, որոնց երկրորդ օթաչուից վերապատրաստել ենք արդեն հրամանատարի, ու այսօր մեծ պատվով իրենց գործը կատարում են։ Լավ, հայերենական առասակ ավիացիան այսպես բավական ծավալուն թեմա է, հիմա այդ ուղղությամբ ասես, թե ինչ-որ ջանքեր են գործադրվում, բավական երիտասարդ, ուրեմն նախաձեռնողների կողմից, դա ասված որ ինչ-որ մի բան իրականանա, և ավելի հաճախ ոչ միայն Հայաստանում, այլ ողջ աշխարհում տեսնենք որպես մի ինքնաթիռ, որի վրա պարպակված կլինի եռագույնը կամ մեր Հայաստանի հետ կապված կամ ասոցացված որպես մի նշան։ Մեր տաղավարում, ի դեպ, արդեն շեֆ խորհրդ Արտուրն, Արտուր Բարի Լույս, միգուցե անդրադառնանք նաև խոհանոցին, որտեղ ցանկացած մարդ, ով առասարակ օգտվում է ինքնաթիռից, հա, տեղափոխվելուց, շատ հաճելի պահ է, երբ գալիս է ժամանակը սնվելու։ Ես արդեն ասեմ, որ գուշակում եմ, ինչ է պատրաստել Արտուրը։ Եվ շատ ժամանակ, սնունդը շատ ժամանակ չի համապատասխանում իրական ցանկությանը և պատրանքներին, բայց նշեմ, որ բազմիցս տարբեր երկրների ներկայացուցիչներ, ժամանակին, այո, հիմա չգիտեմ, երբ հիմա նույնպես նշում եմ, որ շատ հաճելի է, որովհետև մի հայկական ավերկերության ծառայություններից օգտվել, որտեղ այնտեղ
ուտեստը մշտապես առանձնանում է եւ թեթեվ ազգային տարեկ այն ամենը։ Վստահ եղեք, հա, իրականում դա մեր ուղևորներին նույնպես ամենասիրած բանն է վիճքի, որովհետեւ բացի այն, որ հայկական հյուրասիրությունը աստվածին համաձայնությունը դեմատուսում, բացի այդ էկոնոմ դասում նաեւ գինի, գարեջուր, թթի, հոնի, ծիրանի օղի, թե էկոնոմ, թե բիզնես դասում, հետեւաբար ուղևորները իրենց այդ 2-2.5 ժամ որ վիճքը իրականացնում են, շատ հարմար է իրենց։ Դե 3 բաժակ եթե հոնի օղի խմեն, կարծում եմ միշտ Դե սահմանափակում կա, վայրեջ կատարելը կքնեն շատ հանգիստ եւ անդաստ, ընտրեմ արդյոք։ Բարի լույս, բարի առավոտ նորից։ Նախ ասեմ արդեն ինչ ենք պատրաստելու, այսօր պատրաստելու ենք աղցան, բայց երկու տեսակի աղցան կպատրաստենք, մեկը մսային մեր համար եւ մեկը ոչ մսային, արդեն Լիլիթի համար, որի համար մեզ անհրաժեշտ է ունենալ կաղամբի տեսակներ։ Ես երկու տեսակ ունեմ, մեկ գունավոր, մեկ գիտեմ, չինական, ինքը չինական կաղամբ է կոչվում, բրնձի լապշա, գազար, լիմոն, լայմ, կանաչի, եւ այնտեղից ես կվերցնեմ մեր գործընկերոջ տրամադրած ապխտած մսերից որոշը մեկը եւ արդեն կպատրաստենք մեր հետաքրքիր աղցանը։ Ինչ լրատվական թողարկումից հետո կարթեն կներկայացնենք նաև խոհանոցային հատված, այսպես եկեք ընդհատվենք, դիտենք գովաստ, այնուհետև կշարունակենք մեր եթերը ամեցեք։ Շարունակենք հաղորդումը։ Իդեպ Գևորգ, ծրագիրը շարունակվում է հիմա։ Ծրագիրը հա արդեն իսկ հաջորդ շաբաթ մենք երկրորդ բաց դասը կանցկացնենք։ Այս պահին ճիշտ է մենք դաթարացել ենք հայտերի ընդունումը, բայց հայտերը չգիտես ինչի դեռ գալիս։ Ստանում ենք գալիս։ Էլեկտրոնային փոստով ուղարկում են, կամ զանգահարում են, տեղեկանում են Facebook-յան ինչ-որ միջոցով։ Մեր Facebook-յան պաշտոնական էջում կա եւ մեր գործընկեր լրատվամիջոցների միջոցով արդեն իսկ հայտարարությունը գնում է, բայց դեռևս այս հայտերը արդեն որ հիմա ստանում ենք, մենք ուղղակի արդեն իրենք հավաքագրում ենք, որպեսզի հետագայում նաև ներառենք բոլոր մասնակիցները։ Լավ, շատ շնորհակալություն հետագայի նախաձեռնության համար, ասեմ անկախ նրանից հայտերը որ չեն ընդունում, դուք շարունակեք ուղարկել։ Միգուցե նրանք լիմիտը մեծացնեն, տեսնեն որ հայտերը ցանկացողները շատ կան, իսկ այս պահին արդեն եւս մեկ անգամ անդրադառնանք խոհանոցին, քանի որ այսօր լրատվական թողարկում բավական ծավալուն է լինելու։ Հա, այսօր ժամանակն է որ Արտուրը մի պա անդրադառնա ինչ է իրականացնում հիմա, որից հետո արդեն կշարունակենք հաղորդումը եւ կանցնենք լրատվական թողարկման։ Խնդրեմ Արտուր։ Ահա, մեզ մոտ արդեն ջուրը երում է։ Նայեք, եթե ինքը արդեն բարձանում է, ինքը արդեն երում է։ Կարող եք դուք եթե ունեք այսպեսի կացա, դուք կարող եք միանգամից իմանալ եւ երացող ջրի մեջ ուղղակիորեն մենք տեղադրում ենք մեր բրնձի լավշաները եւ կրակից վերցնում ենք, որովհետեւ եթե շատ թողենք երածող ջրի մեջ, ինքը արդեն այդքան էլ համեղ չլինի եւ այդքան էլ գեղեցիկ տեսք չի ունենա։ Եվ սկսենք արդեն մեր բանջարեղենի կտրտման եղանակը, այս անցամի առավելությունը, հա, կտրտել, չէ՞։ Այո, ստացվում է 1-1։ Այս աղցանի առավելությունը այն նրանում է, որ շատ բարակ պետք է կտրատել, որովհետև բրնձի լավշան ինքը բարակ է, դրա համար շատ բարակ պետք է կտրատել, նայեք ինչ բարակ այսպիսի կտորներ ենք վերածում, եւ բոլոր բաղադրիչները համերեթե այս, եթե կարող եք այս կերպով կտրատել, որովհետև կտրատումից շատ մեծ բան է կախված, ինչ համ կունենա ձեր աղցանը։ Եվ հիշեցնեմ, որ մենք դեռ պետք է ավելացնենք այնտեղ տեսնում ես ծխեցված միս, որը տրամադրել է Արաքս թռչնաֆաբրիկան, որը հիմա մի քիչ հետո մենք նորից նույնպես կկտրատենք բարակ զողիկաձև, բայց կեսը կկտրատենք Լիլիթի համար, իսկ մնացած մասը մեր համար մսային տարբերակով։ Դեն շակասուն Արտուր, մենք անդրադառնանք Արտուր, Լիլի, դու ինչ-որ բան ես ուզում հավելել, քսել։ Ահա, հասկանալ եմ, որ հիշեցիր, ես ուզում եմ ուղղակի ասել, որ ուրախալի է, որ բազմաթիվ երեխաների երազանքի կատարը ածվում հենց այս ծրագրի միջոցով։
ուսենք շարունակական կլինի։ Դե ինչ, իսկ եթե նրանց իսկապես ծրագինը նաև իր նպատակին բուն ծառայի, այսինքն այդ միջոցառումների շրջանակներում ինչ-որ երեխաներ, երիտասարդներ ոգևորվեն և գտնեն իրենց ավիացիայի դաշտում, կարծում եմ ավելի հաջողված կլինի։ Վերջում ինչ լրատվական թողարկումը անցնելը, այ դուք փորձում եք հա մարդկանց ներգրավել, որպեսզի ընտրեն մասնագիտական առումով քաղ ավիացիան կամ ավիացիան առասարակ, եկամտաբեր է առասարակ ոլորտը, թե ոչ։ Եկամտաբեր է։ Բավականին, թե բավականին, որ Հայաստանում կարող ես բավական լավ ապրել։ Դե ինչ, լսեցիք ինքներդ, այս պահին եթե գնանք դիտենք լրատվական թողարկումը, այնուհետև կվերադառնանք ամենից։